Ֆորտունա մարզային հեռուստաընկերությունը շարունակում այր ընթացքը եւ ասում են ձեզ բարի լույս եթերում Բացենյակն է եւ տաղավարում Դինարան եւ Թաթուլն են Բացենյակը իհարկե ողջունում է ձեզ առավոտյան եւ մշտապես մաղթում է հաճելի օր եւ առաջնորդվեք հենց լավ դրամատրությամբ եւ եղեք հաճելի Ինձ թվում է ինձ խորսքեր չմնաց ասելու, պարզապես եղեք առողջ հարգելի բարեկամներ եւ շնորհակալություն ձեր ընտրության համար։ Ասենք որ նաեւ կարող եք մեզ դիտել online տարբերակով www.fortunatv.am-ով, իստե ինչ ենք պատրաստել մենք ձեզ համար, դա նշանակում է որ դուք պետք է մնաք մեզ հետ եւ հետեւեք մեր ընթացքին եւ մենք սիրով կներկայացնենք այն ամենը, ինչը պատրաստել ենք։ Իհարկե, Թաթուլ, ամեն ինչին պետք է ուշադրություն դարձնել եւ նույնիսկ այն փոքրիկ բարերը, որ դու ասացիր, այդ ամենը կարեւոր են, որովհետեւ մեր կյանքը բաղկացած է մարդկանց եւ որոնք էլ գունավորում են մեր կյանքը, այդպես չես կարող Այո, այդպես եմ կարծում, որովհետև այդ մանրուկներն են դառնում հիմնական ինչ-որ մեծ գործ։ Ամբողջ, այո, մի մեծ գործ են դառնում եւ երբեմն մենք մեզ հաճախ հարց ենք տալիս, թե ինչից ելնելով ենք մենք որոշակիորեն վերաբերմունք ցուցաբերում որոշ առարկաների, որոշ իրադարձությունների վերաբերյալ եւ ամեն ինչ բաղկացած է այն մանրուկներից, որոնց վրա մենք ուշադրություն չենք դարձնում։ Հաճախ մենք թեկուզ փողոցով քայլելիս ասում ենք, այս մարդու շատ եմ սիրում, նրան չեմ սիրում, նույնիսկ այդ մարդկանց չճանաչելով եւ հիմնականում այդ դերթա պատճառները եւ դիրքորոշումը գալիս այն բանից, որ կան որոշակի մարուկներ, որոնց վրա մենք ուշադրություն ենք դարձնում, սակայն չենք մտածում, որ հենց այդ մարուկներն են, որ մեզ դիրքորոշել են տվյալ կերպ անդրադառնալ, եւ շատ հաճախ հենց մեր դիրքորոշումն էլ պայմանավորում է տվյալ մարդկանց վերաբերմունքը։ Ուստի հարգելիներս, երբ որ որևէ մեկի դիրքորոշումը ուզում եք, որ դրական լինի ձեր հանդեպ, պարզապես կենտրոնացեք միայն լավ բաների վրա եւ դուք դրանք մարուկներ են, սակայն դուք դրականը փոխանցելով նույն այդ մարուկները նկատելի եք դարձնում ձեր դիմացին ինքն էլ փոխադարձաբար կարողանում է նմանատիպ վերաբերմունք ցուցաբերել ձեր հանդեպ։ Այո, նմանատիպ ինձ թվում է օրինակ այ նաև, եթե ասենք քայլում ենք փողոցով, հա, քայլում ենք փողոցով, տեսնում ենք ինչ-որ մի փոքր աղբ կամ տեսնում ենք ինչ-որ մեկին, որ աղբ է թափում, մենք նրան չենք էլ ասում, որ մի թափիր կամ մենք չենք համարում, որ մենք հենց մենք պետք է ասենք, բայց դա փոքրիկ մարդուկ է, եթե մենք ինքներս մեր մեջ դաստիարակենք, որ այդ սիգարետը այդ պետ մնացորդը կամ ինչ-որ պահպաղակի թուղթը, որ եթե մենք չթափենք, այդպես չլինի։ Իսկ եթե ինչ-որ մեկին դու կանգնասնում ես ասում ես ինչու թափեցիր, նա ասում է, ախր դե հո ինձ անով այսպես չվերջացավ, չէ՞, բայց եթե այդ մարդուկ Եթե ամեն մեկս մտածենք, որ եթե մենք ինչու հենց մենք, ինչու հենց մենք, ինձ թվում է դա կբերի մաքուր քաղաքի, քո ասացի, այսպես տրամաբանական շարունակությունն է, ինձ թվում է, որը պետք է մենք ամեն մեկս տեր կանգնենք եւ հետեւենք այդ մարդուկներին, եթե խոսափենք այդ մարդուկներից, ապա վերջում արդյունքը ինձ թվում է բավականին վատ կլինի։ Իհարկե, նաեւ մարդուկ է, նաեւ շփման մեջ կարողանալ ճիշտ վերաբերմունք ցուցաբերել, այո, երբ որ մենք շփվում ենք մարդկանց հետ, պարզապես կարող ենք վստահություն ներշնչել նրան եւ հատկապես մենք համարում ենք դա մարուկ, բայց երբ որ մեջ բերում ենք անում դիմացինին, պետք է ոչ թե նեգատիվը մեջ բերել, այլ պարզապես թող դա լինի փոքրիկ փորձի փոխանակում կամ որևէ խորհրդի ձևով, այլ ոչ թե ասել, այսինչ մարդը այդպես արեց, եթե աղբը թափել է, նա չի կարող ասել, սխալ է, որ ասել նա էլ թափեց, այլ պարզապես խորհրդի ձևով, ինչպես որ ներկայացրեցիր դու Թաթուլ, որ դա պարզապես ճիշտ չի եւ պետք է դիմացինին մշտապես ուշադիր լսել, որովհետեւ փոքրիկ մարուկներ են, որոնք ձեր վստահությունը կարող են ներշնչել դիմացինին եւ ձեր դրական էներգիան փոխանցել եւ նույնն էլ համապատասխանաբար ստանաք եւ դրանով կառավարվի ձեր ամբողջ տրամադրությունը։ Ուստի այժմ էլ մենք փորձում ենք փոխանցել միայն դրականը ձեզ, ժպտացեք, հենց այժմ էլ կարող եք համախմբել ձեր հարազատներին էկրաների շուրջ եւ փոքրիկ սուրճի բաժակի շուրջ եւ հետեւել մեր ընթացքին, բայց մենք առաջարկում ենք ձեզ Վայելելի երաշտություն, որից հետո մենք կլինենք տաղավարում եւ Բացենյակը դարձյալ կողջունի ձեզ արդեն միասնական եւ էկրաների առջեւ ձեր տեղը զբաղեցրած։ Համեմենք սուրճը երաշտության հետ։ Այո։ Վերադարձանք տաղավար եւ շարունակում ենք մեր եթերային ընթացքը հարգելիներս։ Մինչ եթեր վերադառնալը մենք որոշակիորեն մոտիվացրեցինք ձեզ, որպեսզի դուք կարողանաք սուրճի բաժակներով եւ համախմբված լինել էկրանների առջեւ։ Ինչի հետևանքեր դա հարգելիներս։ Պարզապես մենք փոքրիկ մոտիվացիա տվեցինք ինքնակարգապահությունը զարգացնելու համար, ինչու՞, որովհետեւ մեզ շատերը որոշակիորեն փորձում են ինչ-որ բան անել, սակայն չեն ուզում եւ չի ստացվում։ Օրինակ, եթե դուք ուզում եք գիտար նվագել, սակայն օրինակ չեք ուզում, դա ոչ վերջանել, դա ինչի հետևանք է ինքնակարգապահության վատ զարգացման։ Այսինքն մենք կարող ենք որոշակի գործողություններ կատարել եւ մեզ մոտ զարգացնել ինքնակարգապահությունը, ինչպես որ ենթադրենք մարզումների միջոցով մարմինն ենք զարգացնում եւ այսպես առաջարկում ենք մի քանի մեթոդներ, որոնք զարգացնում են ինքնակարգապահությունը։
Եվ առաջինը դրանից հարգելի բարեկամներ, դա ինքնաճանաչողությունը, եթե դուք չիմանաք ձեզ, թե դուք ինչ հնարավորություններ ունեք, ինձ թվում է մնացած ամեն ինչը չեք կարողանալ։ Եվ շատ հաճախ հակակապակցությունը այնպես վարվելու ունակությունն է, որը դուք ձեզ դուր է գալիս, բայց եթե ձեզ դուր է գալիս, դա նշանակում է նաև, որ այնպիսի մի վարքյաններ կան, որովհետեւ դուք այդ ամեն ինչը կատարում եք ինքնաբերաբար։ Իսկ ինքնաբերաբար կատարելու դեպքում դուք պետք է ճանաչեք ձեզ, ճանաչեք ձեր սեփական ուժերը, տեսեք թե դուք որ բնագավառում կամ որ միջավայրում եք ձեզ ավելի լավ զգում եւ արեք այն ամեն ինչը, ինչը որ համարում եք լավ։ Ահա, եւ երկրորդ քայլը հարգելիներս, գիտակցում է, ինքնակարգապահությունը կախված է անվանից, գիտակցում եք դուք արդյոք ձեր քայլերը թե ոչ։ Եթե ոչ, ապա ձեր պահվածքը կարգապահ չէ, ուրեմն պետք է ինչ անել, որպեսզի կարողանաք ձեր կարգապահությունը կարգավորել։ Դա երկար եւ տքնաջան աշխատանք է, պարզապես եթե գիտակցեք, թե որ իրավիճակում դուք ինչպես եք ձեզ դրսեւորում եւ ինչ կարող եք անել, պարզապես կկարողանաք ձեր ինքնակարգապահությունը զարգացնել, այսինքն յուրաքանչյուր քայլ կախված է ձեր գիտակցությունից։ Այո, եւ դրամաբանական քաշառնակությունը հետեւել ինքնակարգապահությանը, հարգելի բարեկամներ, ինչպես պետք է անել։ Հիմնականում լինում են գործեր, որոնք մենք բուրըն այսպես ոգևորվածություն ենք ունենում եւ կիսատ ենք թողնում զուտ այն պատճառով, որովհետեւ մեր մոտ մարում է այդ ոգևորվածությունը, բայց պետք չէ այդպես վարվել, որովհետեւ պետք է ստեղծել կանոններ, որոնք էլ ձեզ կստիպեն ավարտին հասցնել գործը եւ իհարկե բարձր մակարդակով, ոչ թե որ այդ ոգևորվածությունը ինչ որ լինում է սկզբում, պետք է այսպես լինի եւ ուղեկցի ամբողջ այդ գործի ընթացքում։ Պարզապես երեք շրջահայաց եւ նաեւ սահմանային օրենքներ, որոնք ձեզ կստիպեն վերադառնալ գործին եւ ավարտել դա։ Ահա, արիությունը ոչ պակաս կարևոր է ինքնակարգապահությունը կարգավորելու համար, ինչու, որովհետև արի լինելով մենք երբեմն նաև կարողանում ենք որոշ խնդիրներ ավելի հեշտ հաղթահարել, սակայն սխաներ պետք է թույլ չտալ եւ ձեր առջեւ պետք չէ դժվար խնդիրներ դնել։ Իհարկե տրամաբանությունը եւ ցանկությունը շատ մեծ խթան կարող են հանդիսանալ, միևնույն ժամանակ կարող են խանգարել, որովհետև երբ որ դուք ձեզ տրամադրում եք, որ այնքան քաջ եք եւ այնքան տրամադրված եք, որ կարող եք հեշտությամբ կատարել այդ խնդիրը, երբեմն ախոհումները ձեզ կարող են ավելի մեծ դժվարության առջև կանգնեցնել։ Ընդհակառակը պետք է կարողանաք մոտիվացվել եւ փոքրիկ բաներից սկսել, այսինքն մի փոքր հաղթանակ գրանցելով դուք կարող եք անընդհատ առաջնորդվել նույն սկզբունքով եւ ի վերջո վերջում արդյունքը ակնհայտ կլինի եւ դուք ավելի ինքնավստահ կզգաք, ինչն էլ ինքնակարգապահության գլխավոր գրավականներից մեկն է։ Այո, եւ վերջում հարգելի բարեկամներ, ներկայացնեմ ներքին մարզումը։ Կան դեպքեր, երբ որ ասում են մարդ իր հետ խոսում է, դա վատ է։ Կա դեպքեր, երբ որ մարդ իր հետ խոսում է եւ իրեն կարողանում է ճիշտ խորհուրդներ տալ եւ ենթարկել իրեն այնպիսի կանոնների, որոնցից են օրինակ հանկարծ կիսած չթողնես այդ գործը։ Պետք է շարունակես մինչև վերջ։ Դու խոստացել ես քո արժեքը, որ պետք է անես, մի մոռացիր, որ դու ինչ-որ մեկին ապացուցելու բան ունես։ Այս սրանք մենախոսությունները, հա, կարող են ձեզ բերել ցանկալի արդյունքի եւ հիշեք, ինքնակարգապահության գինն ավելի մեծ է, քան զղջալու ցավը։ Այնպես որ ուղղորդվեք եւ մտածեք մի դեպի դրականը, չլցնեք ձեր կյանքը դեպի այսպես բացասական նոտաներով, որոնք էլ կարող են իրոք ձեզ տանել բացասականի, այլ պետք է ամեն վատի մեջ էլ նույնիսկ տեսնել դրականը եւ ուղղորդվել դրանով։ Եվ ինքնակարգապահ մարդիկ հաճախ հասնում են իրենց երազանքներին, սակայն թե դա ինչպես է կատարվում եւ ինչ պետք է անել, որպեսզի այս անգամ էլ հասնել երազանքներին, մենք կներկայացնենք անմիջապես վարսահարդարական մեր խորհուրդներից հետո։ Դուք դիտեք եւ հետեւեք մեզ, մենք կարճատև դաթարից հետո կլինենք տաղավարում։ Հարգելիները, շարունակում ենք մեր եթերային ընթացքը եւ ինչպես քիչ առաջ նշեցինք, ինքնակարգապահությունը հաջորդում է երազանքների իրականացումը, սակայն ինչպես անել, որպեսզի կարողանանք առավարել մեր երազանքները եւ կարողանանք իրականություն դարձնել։ Ինչպես գիտենք, յուրաքանչյուր սել սիրում ենք, հա, երազել եւ տարբեր բաների մասին ենք մտածում, սակայն չենք գտնում ուղիները, թե ինչպես կարող ենք հասնել այդ երազանքներին։ Հոգեբանությունն ունի այնպիսի միջոց, որը կոչվում է վիզուալիզացիա, որն էլ սովորեցնում է ցանկանալ, այնպես որպեսզի կարողանանք իրականություն դարձնել ձեր երազանքները, այն շատ ավելի պարզ է, քան մեզ թվում է։ Մեր ամենաառեալ պատկերացումները, երազանքները, դրանք բոլորը վիզուալիզացիա են, որոնք կարող են ավելի պատկերավոր լինել, քան սովորական մեր թվացյալ երազանքները։ Եվ այժմ մենք առաջարկում ենք մի քանի մեթոդներ, որոնք նույնպես վիզուալիզացիայի օգնությամբ նպատակին հասնելու ուղիներ են։ Այո, եւ առաջինը, հարգելի բարեկամներ, հստակ իմացեք, թե ինչ եք ուզում դուք, եւ դժվար է օրինակ իրականացնել այնպիսի մի բան, երբ որ դուք կողմնորոշված չեք։ Հստակ իմացեք, դուք բնակարան եք ուզում, ճանապարհորդություն եք ուզում, կամ չգիտեմ ինչ որ վայրերի հետևից եք ուզում գնալ, պարզապես պետք է կոնկրետանալ ձեր ցանկությունների վրա, հետո նոր սկսել իրագործել։
Այո, պետք է կոնկրետացնել ցանկալին, հարկը լիներս դետալ առ դետալ պետք է հաշվի առնել յուրաքանչյուր մարդուկ։ Օրինակ, եթե դուք ուզում եք աշխատանքի տեղավորվել, ապա պետք է իմանաք, ինչ բնույթի աշխատանք, ինչ պայմաններում եւ որքան աշխատավարձով։ Այսինքն ամեն ինչ չպետք է ենթադրաբար լինի յուրաքանչյուր քայլին, պետք է գնալ հստակ մտածված ձևով։ Եվ միշտ ապեք ձեր գործողություններում եւ միշտ ապեք այսպես տեսնելու արդյունքը, որովհետեւ գոյությունն ի ժամանակի ձգում, որն է նպաստում է արժևորելու այն, ինչը հասնում եք։ Եվ պետք է զգաք այն, ինչ վիզուալացնում եք հարգելիներս, ցանկանում եք այն ամբողջ մարմնով եւ հոգով, ցանկալին տվեք ձեզ դրական էներգիա, եղեք լավատես, եթե դուք ինչ-որ բան ցանկանում եք, ապա ամբողջ տեզերքը ձեր կողմն է եւ ձեզ գնում է ընթառաջ։ Այո։ Եվ միշտ մտածեք ներկայով, այլ ոչ թե ապագայով, եւ եթե ասում եք օրինակ գործի համար, ասում եք ես կունենամ աշխատանք, պետք չի ասել ես կունենամ աշխատանք, ասեք ես ունեմ աշխատանք, հարգելի բարեկամներ, սրանք կստիպեն ձեզ որպեսի ավելի ռեալ նայել, ոչ թե սпасել ինչ-որ բարի ձեռքի, որը ձեզ կգա եւ կտանի աշխատանքի, այլ պարզապես դա կստիպի, որպեսի դուք գտնեք, պրպտեք նոր աշխատանք եւ աշխատեք այնտեղ։ Դարինչ պետք է վերջում էլ կենտրոնանալ վերջնական արդյունքների վրա եւ մշտապես պետք է շնորհակալ լինել այն ամենի համար, ինչը ուզում եք եւ կոնկրետ իմանալ, որ վերջնարդյունքը ձեզ գոհացնելու է։ Եվ ինչպես ասում են հոգեբանները, պետք է տալ միայն դրական այն ամենին, ինչը ցանկանում եք, եւ եթե ինչ-որ բան դուք շատ եք ուզում, ապա ամբողջ տեզերքը ձեր կողմն է եւ ի նպաստ ձեզ կաշխատի։ Դա ինչ հարգելիներս, թող որ երազանքները բոլորից մոտ ի կատարածվեն, եթե դրանք դրական են, իսկ ձեզնից վանեք նեգատիվը եւ բացասականը եւ տվեք միայն դրականը ձեր երազանքներին եւ հույզերին։ Իսկ թե ինչ նոր բան այսօր մեզ կներկայացնի Անին, այժմ կդիտենք, դիմավորենք Անին, ողջույն Անի։ Հարգելիները, շարունակում ենք մեր եթերային ընթացքը եւ արդեն Լիանան մեր տաղավարում է, ում հետ էլ այսօր կխոսենք ամենաներից, նախ ողջունենք նրան Վարի Լույսին։ Ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ, շնորհակալ եմ։ Եվ այսօրվա մեր ամենաները ինչի մասին։ Այսօր կներկայացնեմ ամենաարտասովոր այգիներից երկուսի մասին։ Ահա։ Եվ այսպիսով աշխարհի ամենաարտասովոր այգիներից է համարվում Բուդա պարկը, այսինքն թե կրոնական կան թեմայով սփոսայք է, որտեղ բուդաների եւ այլ արցաններ են, քանդակներ են։ Արտասովոր է նրանով, որ այստեղ շուրջ 200 եւ ավելի քանդակներ կան, բավականին հարաբերական ասված փոքր տարածքում տեղավորվել են այդ քանդակները։ Իդեպ ասեմ, որ այն Լաոսում է գտնվում եւ Լաոսի հոգեորականներից մեկն է պատրաստել եւ աշխատանքները իհարկե երկար են տևել, որի ընթացքում հեղինակը խելագարվել է եւ կիսատ է մնացել։ Իսկ դու ամեն արտասովորը հենց դա է։ Այո։ Այստեղ քանի որ կան նաև օցերի, դևերի արցաններ եւ ամենա հատկանշականը, որ այստեղ առանձնանում է, դա 3 հարկանի մի շինություն է։ Ամեն մի հարկը խորհրդանշում է դժողքը, երկիրը եւ դրախտը։ Դրախտ այստեղ մուտք գործելու համար պետք է անցնել 3 մետրանոց դևի գլխով, ավելի կոնկրետ բերանի միջով։ Այսպես առաջի հարկում դժողքն է, իհարկե համապատասխան քանդակներով, չգիտեմ, այսպես օցերով եւ այլ վախեցնող, սարսափեցնող տեսարաններով։ Այո։ Երկրորդ հարկը երկիրն է, իհարկե այստեղ ավելի երկրային քանդակներ կան, հերոսներ եւ այլն, եւ դրախտում բնականաբար արդեն աստվածների քանդակներն են։ Սկսվում է ավելի դժողքից երկիր եւ դրախտ, այսինքն անցումը հետաքրքիր է։ Եվ չենք մոռանում բան, այսպես դրակոնի, հա, գլխի միջով։ Հա, դու մայտերի դեռ վախը չափում են, հետո նորաց ես հերթային կյանքին, հետո էլ արդեն մանում ես եւ գնում ես դրախտ։ Շատ։ Առանձնացրեմ եւս մեկը, կուսենայս հրա մասին էլ խոսել։ Մեվանաձորի այգին է, հա, իր կեղտոտությամբ, հա։ Ոչ, մեխսագործների այգին է Թայլանդում գտնվող։ Այս այգին խորտ չեն տալիս թույլ նյարդային համակարգ ունեցող մարդկանց այցելել, քանի որ այստեղ կախաղան եղած մարդկանց, մահացածների, վիրավորների քանդակներ են։ Ահա։ Ամբողջությամբ սփոսայգում։ Ինչպես նաև բարձրախոսներ է դրվում, որից լսվում են արտասովոր երաժշտություններ եւ ինչ-որ խլացված ձայներ։
Իստու մեդա պետք է տեղափոխել այն Բուդայի այգին եւ դնել դժոխքի մեջ։ Ավելի սարսափած դու կլինի։ Այսքան է առանձնացել, իհարկե շատ-շատ էին արտասովոր սփոսայգիները, սակայն սահմանափակվեց այս երկուսով, կարծում եմ սրանք ավելի հետաքրքիր էին։ Շնորհակալություն, Լիանա։ Իսկ իսկապես ամենաները եւ հատկապես որ այդ ամենը իրագործելիս որոշ մարդիկ նաեւ իրենք զգացել են դրա ուժը եւ ցավոք։ Խելագարվել էր քանդակագործը, ամեն դեպքում կարելի է օրը սկսել բարի եւ միայն դրական բաներ պատրաստել, բայց պարզապես այգիներում ունեցեք դրախտային եւ երկրային քանդակներ այգիներ։ Այգիներ օգտագործեք որպես այգի։ Այո, եւ թող լինի որպես այգի, որտեղ կարող եք հանգստանալ եւ այլ։ Ինչ որը այգի ոչ թե կոմայգի հարգելի բարեկամներ։ Լավ, այսօր թաթել տրավադրվածությունը հետաքրքիր այգիներ։ Դա էլի ավտոսովոր չէ, ինչ որ մի երեխել հենց սուրտ տպավորություններ ստանալու համար։ Պաստորեն միայն մատուցելով արդեն Թաթուլի մոտ տպավորությունները բավականին լավ էին։ Ինչ որ հարգելիներ, շարունակում ենք մեր եթերային ընթացքը, սակայն այժմ կարճատև դադարեմ մեզ մոտ, որից հետո մենք արդեն կունենանք մեր հյուրասրահը եւ կդիմավորենք մեր հյուրին։ Դուք շարունակեք հետևել մեզ եւ մնացեք մեր եթերի հետ։ Մենք տեղավորում ենք եւ շարունակում ենք մեր եթերային ընթացքը եւ այժմ մեր հյուրասերախ բաժինը, որտեղ հյուրընկալել ենք մեր հյուրին, ում սիրով ես կներկայացնեմ այսօր մեր տեղավորում հյուրը՝ Վանաձորի Պարարվեստի դպրոցի տնօրեն Լիովա Դերցյանը, բարելուց պարոն Դերցյան։ Բարելուց։ Բարելուց։ Ուրախ ենք դարձյալ ձեզ տեսնելու մեր տեղավորում եւ այսօր ինչպես սկսեցիք օրը եւ ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ահա։ Սկսած դպրոցից եւ հյուրընկալելով ձեզ։ Այո, շատ ուրախ ենք, որ այսօր մեր հյուրն եք եւ առհասարակ ինչպես եք սկսում առավոտներ, այ կա տարբերություն պարողների, այսպես կամ դասավանդողների առավոտների մեջ ինչ որ հատուկ գրաֆիկա, որը հենց ձեզ է հարիր։ Բնականաբար դասացուցակից կախված բան է, եթե դաս ես պատրաստում ես, մի քիչ ժամ շուտ ես արթնանում, պատրաստում իմանալով երեխաների կոնտինգենտի հնարավորությունները եւ դրա հիման վրա կառուցում ես դասը։ Ամենօրյա նույն ձևով չես կարող դասավանդել, որովհետեւ ճիշտ է, նոր սիստեմ ենք մշակի երաժշտության տակ են կատարում պլաստիկայի դասերը, բայց քանի որ երեխաների մոտ մի օր լավ է առողջական վիճակը, մի օր վատ, պահի տակ արդեն հարմարվում ես երեխաների պետովա իրավիճակից, նրանց առողջական, այո, Եվ հոգեկան իրավիճակից միանշանակ։ Բարի պարոն Դերցյան, վերջերս հատկանշական պահ էր եւ ունեցանք ձեռքբերում, այստեղ մենք տեսնում ենք Նարեկացի հոշամեդալը, որին արժանացել եք մշակույթի նախարարության կողմից։ Խոսենք հայով մեկնաբանեք եւ ինչ է իրենից ներկայացնում մեր արվեստագետ եւ արվեստասեր հասարակությանը եւ ինչու ձեր սաները նույնպես թող իրազեկ լինեն այս ամենին եւ սա ուրախալի փաստ է մեզ համար։ Սկսենք սկզբից։ Այսինքն ամենաբարձր պարգև որ ես ստացել եմ դա Նարեկացու եւ անսպասելի էր ազնվությամբ ասած այս պարգևը, զանգել են որ մեկ անց կես պետք է լինեմ Առնո Բաբաջանյանի դալիճում եւ առաջի հերթին ոսկե մեդալների մասին խոս գնաց, սպասողական դրության չգիտի ինչ է, ինչ ակնկալիք կլինի ինձ համար, ինչ որ ասեցին, ես ինքս համեստություն առաջ չլինեմ, աստավաղ եւ աստապաշտ մարդ եմ, Նարեկացի որ տվեցին շատ ուրախացա, ես չգիտեմ նման ապրումներ տարածված որ բոլորը ունենան, իրոք մանկան զգացողություն եղավ ինձ մոտ, սիրտս սկսեց բաբախելը, ամբողջ մարմինս ցնցվեց եւ ուրախացա որ արժանացել են նման պարգևի։ Ես կարծում եմ սա ոչ միայն ձեր գերումն է, այլ նաև ձեր սաների, ինչը նաև խթան կհանդիսանա նաև նրանց համար։ Եվ խոսենք վերջին շրջանում ձեր գերումների մասին, քանի որ դուք արդեն եղել եք մեր տաղավարում եւ մենք խոսել ենք բազմիցս մեր Վանաձորյան մշակույթի պարարվեստի մասին, այժմ վերջին շրջանում ինչ իրադարձություններ եւ ինչ փոփոխություններ կան պարարվեստում եւ ինչ նոր ձեր գերումներ ունի պարարվեստի դպրոցը։ Քիչ առաջ ասեցի, որ մենք փոխել ենք ձևը պլաստիկայի, ամբողջ երաժշտության ներքո է կատարվում պլաստիկան, ոչ թե միայն շարժումներ, այլ երեխաների, որպեսի ականջները գա իրեն տեղը, լսեն երեխաները, թե սլուխը զարգանա, թե ռիթմը։ Մի օր ես կհրավիրեի ձեզ, որպեսի տեսնեք
տեսական խոսքը կամ բանավոր խոսքը վերածվի գործի, որ տեսնեք ինչպես ենք մենք հիմա աշխատում, նոր ձև եմ մշակել, որ ոչ մի դպրոցում եւ հանրապետությունում ասեմ, սա ոչ թե անպայման գորգոր խոսքեր հնչի մեր հանդիսատեսի կամ մեր պարարվեստի գործիչների համար, դա իրականություն եմ ասում, կարող եք գալ, նկարահանել, լսել, երաշտական տարբեր չափերի հետ են ծանոթանում աշակերտները մեր, կատարում են տարբեր տիպի էլեմենտներ, սկսած նախավարժանքի, քարքից, նախավարժանքից եւ պարտերնի գիմնաստիկայից, այսինքն պլաստիկայից, որոնք կատարում են ասանաներով, շարժումներով, մարմնի բոլոր հատվածները գործում է եւ դրա հետ մեկտեղ երեխան թե կանած վիճակում, թե կքանստած, թե պարկած վիճակում պետք է կարողանա լսել, որովհետեւ բարի մեջ օգտագործում է եւ տեխնիկական հնարքներ եւ ամեն ինչ, նա պարտավոր է բոլոր սիտուացիաներում կարողանա լսել։ Եթե չլսեց, այսինքն դա պարտ չի լինի, կդառնա մեխանիկա ի շարժում։ Իսկ երեխաները սիրով են ընդունում այս նոր համակարգը, քան առաջին։ Դե երեխաները, ճիշտն ասեմ, սկսել են սկզբից, չեն կարող չսիրել, որովհետև մանկուց եթե տալիս ես այդ նյութը կամ այդ կերը, նրա օրգանիզմը սովորում է, նույնն էլ երաշտական մարսողությունը պետք է լինի։ Այո։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր նոր բանի, հատկապես աշակերտները, ի սկզբանե այնքան էլ բարիդրացական վերաբերմունք չեն ունենում, այսպես ասած, բայց յուրաքանչյուր դաստիարակություն ինքը ռեժիմ է եւ պետք է ռեժիմի մեջ սահմանափակվի եւ կարողանա ի վերջո լավը լինել։ Եվ մինչեւ վերջնարդյունքի չեն գալիս, մենք չեն գնահատում այդ պատողները։ Եվ խոսենք արդեն սաների վերաբերմունքի մասին, արդեն իրազեկ եղանք։ Սաները որ ժանրում են ավելի շատ կրթվում եւ դպրոցը ինչպես է առհասարակ ուղղորդում պարարվեստի բնագավառում ձեր աշակերտներին, ձեր սաներին։ Ես փոքրիկ փակագծերը բացեմ, հիմնականում մեր լորվա բնաշխարում խուսափում են դասական պարից, ասեմ դες։ Իսկ մնացած ժանրերում փառք Աստծո, ձգտում են։ Դե հիմա ժամանակակից ժանրը շատ թեթև, 2-3 շարժումով ոմանք, ես չեմ ասում մեզ մոտ դեռ մենք չենք, այնտեղ խորացված չենք անցնում, ընդամենը մի փոքրիկ կիսամյակ է չենք խորացնում դրա վրա, հիմնականում ժողովրդական եւ ազգագրական պարերի, էթնիկ պարերի վրա են կանգ առնում եւ ժողովրդաբեմադրական պարերին, հայկական պարերին, որոնք ամեն ուսուցիչ ձգտում է իրեն բեմադրությունը անել, որպեսզի տեղում չդոփի, թույլատրվում է մարդը ստեղծագործի։ Իսկ եթե մարդը ստեղծագործում է, նա իրեն ներաշխարներ ներդնում այդ պարերի մեջ, իրեն լիբրետոն, ինչպես սցենարն է թատրոնում, այնպես է պարարվեստում լիբրետոն, կազմում է իրեն աշխատանքային պլանը, ինչ է ուզում, ինչ պետք է տա, ինչպես պետք է բեմադրի, լրիվ եւ կատարում են։ Ազատ թույլ ենք տալիս, որ աշխատեն մարդիկ եւ կարողանան հանդես գան։ Այսինքն ստանդարտներից կարող են դուրս գալ եւ աշակերտներ։ Այո։ Սահմանափակում չկա, որովհետեւ արվեստի մեջ եթե սահմանափակում կամ դրեցիր ռամկաների մեջ կամ տուփի մեջ, արվեստը չի զարգանա, քանի որ օր-օրի երեխաները, նոր երեխաներ, հին երեխաներ նորություն են ուզում, իսկ նորությանը պետք է պատրաստ լինես, քո վրա աշխատես եւ տաս։ Իսկ այ դպրոցներում գիտենք, որ արդեն ցանկանում են վեցնել պարտադիր, հա, առարկա որպես պարարվեստը, ինչպես եք վերաբերվում այդ երևույթին եւ առհասարակ ինչ եք մտածում դրա մասին։ Նորից ասեմ, սրտի թրթելով, սրտի թրթելով։ Այո, ես կարող եմ, այսինքն ոչ թե կարող եմ, նախանձով եմ նայում Թալինի շրջանին, որովհետև այնտեղ նորածի երեխան, որ սկսում է քայլել, մինչև այն Սիմոն Ծերունին, բոլորն է ամբողջ գյուղը, թե հարսանիք կլինի, թե ծնունդ կլինի, թե կնուն կլինի, ավանդական բոլոր պարերը ամբողջ գյուղով պարում են, եւ ես նախանձով եմ նայում, որ մեր լորդին ունի 2-3-4 պարատ, ես այնց խոր անվանումներով չեմ կարող ասել, որովհետև կան մնացել են, կան եւ նա չեն մնացել, հաջղարի բիձեքը կային, հիմա կրկնություն ա գնում, նույնն էլ Շահվերդյանների գյուղում, մեկը գիտի, մեկը չգիտի, թենց թերի բաները չի կարելի բերել, ասել սենց ա եւ սենց պետք է լինի, մինչեւ մարդը որպես բանասեր, որպես բարի մասնագետ չբերի լրիվ զուգահեռականներ տանի, հաջղարեցիք ոնց են պարում նրանք, ոնց են պարում լորվա պարը, ինչպես ես կարող եմ միայն լորվա քոչարում եւ
Գյուղանդի մասին խոսել, իսկ մնացած բարերի մասին չէ, որովհետև այդքան խորը գիտելիքներ ինքս չունեմ եւ չեմ կարող այսինքն բարեր օգտագործեմ կամ շռայլեմ։ Շատ բարի։ Իսկ բարավեստի դպրոցում ինչպես արդեն նշված, հիմնականում էթնիկ բարեր են դասավանդում եւ որ դասարաններին եւ որ տարիքային խմբերն են հիմնականում որ զբաղվում են այդ ժանրով եւ այդ տեսակ բարեր։ Ասեմ ձեզ, առաջի դասարանից անցնում են առարկայական, սկսենք, անցնում են եւ պլաստիկա եւ հայկական եւ դասական առաջի դասարանում։ Նոր երկրորդ տարին անցնում են բնութագրող կամ ժողովրդին բնորոշ պարեր, նոր այլ ազգի պարեր են ասում, հիմնականում շեշտը դրված է ազգային պարի վրա, քանի որ հայեցի դաստիարակություն պետք է անպայման ամեն մարդ իրեն լեզուն ունենա, կարողանա խոսել իրեն մայրենի լեզվով, նոր սորի մնացած լեզուները, եթե մարդը չի դիրապետում էլեմենտար հայկական էլեմենտներին, նա այլ ազգի պարը չի կարող պարել, ոնց որ բոլոր նկարիչները ազգության Լենինին նկարել են իրանց ազգի դեմքով, ես չէի ցանկանա, որ մեր երեխաներն էլ ամեն ինչը կատարեին, թեկուս հունական, թեկուս իտալական պարերը պարեին, ոնց որ հայկական հոգով, ամեն ազգություն պետք է պարես, գիտակ լինես այդ ազգության ապրելաձևին, կենցաղին, որ կարողանաս ճիշտ բեմադրես։ Կներեք, անհամեստությանս համար, անցյալ տարի Պարարվեստի միությունից որ եկել էին, նայում էին պարերը, կհիշեք, այնտեղ երեք ազգության պարերին, որոնք հոգեհարազատ և տարածքային մոտ են իրար, շարժումները կրկնվում է, բայց կատարման բնույթն է տարբեր, այսինքն նույն երեխաները պադեբասկ են կատարում կամ ֆլիկ, ֆլյակ, տրիտոպով կամ գալուբեցներ, դրանք տարբեր և մոտ են և հեռու խարակտերը, բնույթը տարբեր է, կարող է նման լինել, բայց իսկ ամեն մի պարուսույց, եթե ուզում է աշխատել եւ խորը գիտելիքներ ձեռք բերի, պետք է ազգության պատմությունը, նրա պարերը լիարժե գոնե մի 6 ամիս ուսումնասիրի, որ կոպիտ ասած ռուսական բառով ռիսկանի այդ բեմադրությունները անել, եթե 2-3 շարժում ես տեսնում եւ ասում ես, սա ասենք ուկրաինական պար է, սա լեհական պար է, դա շատ աղքատիկ է եւ հիմք չունես դու դրա բեմադրությունը անելու։ Ես այսքան խոսեցինք, պարոն Դարթյան, ես կարծում եմ, որ մեր հեռուստադիտողն էլ արդեն իսկ կազմեց իր կարծիքը եւ այստեղ տեսնում ենք, թե ինչպիսի բազա է ձևավորվում երեխաների մոտ եւ ոմանց մոտ էլ ինչու չէ առաջացավ ցանկություն սովորել այս դպրոցում։ Մենք ուզենանք փակագծերը մի փոքր բացել, ովքեր կարող են ընդունվել եւ որ տարիքից սկսած։ Մենք այդքան չենք նայում արտաքին տեսքին երեխաների, չենք նայում նրանց կառուցվածքին, ավելի շուտ նայում ենք նրանց լսողական ապարատին։ Այո, մնացածը արդեն ձեռքի գործ է, մասնագետի մարմինը ուղղելու, երեխաներին դասիրակելու, ապլոմբան ստեղծելու, որ երեխաներին կարողանա ճիշտ ձևով պահի, կարողանա երկու ոտքի վրա հավասարազոր կանգնի, անցում կատարի աչքի, ձախի, կոորդինացիայի, ձեռքի, ոտքի, գլխի աշխատանքը, դա արդեն տեխնիկական, այսինքն մասնագետի գործ է, իսկ եթե երեխան չի լսում, ասել մեր օրմացիկ Եղոյան Ֆրունզիկը, եթե երեխայի ականջը փախած է, նրան ներքին ռիթմը չես կարողանում անես, դա շատ դժվար է։ Շատ բարի եւ վերջում այսպես ինչ կցանկանաք մեր լորացիներին եւ ձեր սաներին առհասարակ եւ բարվեստում զբաղվող բոլոր մարդկանց։ Նախ մինչեւ դրան անցնելը ես կցանկանայի, որ նման պարգևների արժանանային մեր ավակ ընկերները, Համբարձումյանը, Ռաֆիկը, Լյուդմիլա Ոսկանյանը, ճիշտ է այստեղ չի, Ֆլորա Ասոյանը, Աբրահամյան Լյովան եւ մնացած կան մարդիկ, որոնք վաղուց ի վեր պետք է ստացած լինեին պարգևները, առավել եւս կներեք, անհամեստություն չլինի, ես լավ է ուշ քան այսօր դուք կիսում եք ձեր մրցանակը ձեր ընկերների եւ ձեր բնականաբար նրանք էլ ավանդուն են եւ կատարած եւ որպես կատարողներ բեմում փայլել են այդ մարդիկ, ինչի չստանան։ Ես տեսա հենց մարդիկ էին պարգևներ ստանում Երևանում, որ ցավ եմ ապրում, որ ինչի լորին կամ լորեցիները, մենք ոչ մի բանով նրանցից հետ չենք մնացել,
Ավակ սերունդը կարող է հիշել ի նկատի ունեմ իմ տարիքի եւ մեծերը, մենք որ լեննականում պարում ենք Սուտլիկ Որսկան, կինտոնները մի անգամ էին պարում, մենք 5-6 անգամ բիսով պարել ենք, ինչի չստանանք։ Ինչա, եթե մարդը պետք է մահանա նոր հարգեն այդ մարդուն, դա անընդունելի բան է։ Շատ կներեք, ես մինորի եմ տանում, տխուր լադի, բայց մարդը չպետք է, պետք է իրեն ողջ կյանքում արժանանա պարգևների, ոչ թե մահանա նոր, մենք լավ մեռել ենք թաղում, ներող կնի հանդիսատեսը կամ հերոսադիտողը, բայց ասում եմ ես ճշմարտությունը։ Գնա մեռի, արի սիրեմ։ Եվ ինչ կցանկանայի, քանի որ հարցապնդումը մեր դպրոցներում պարը որպես առարկա պետք է անցնի, էլի ասեմ, Օդաբաշյանի ժամանակ 6-րդ դպրոցում առաջ ռիթմիկայի կամ պարի մասնագետը ես եմ եղել, առաջարկություն եմ արել, քանի որ ինքս ռասովում եմ սովորել, ամբողջ աշխարհում կա նման առարկա, անցնում են դպրոցներում, եթե մի երեխայի սլուխը շատ լավ է, նա անցնում է երգ, ում ռիթմեր զարգացած, նա անցնում է պար, այսինքն շարժում, կամ բեմական շարժում, կամ պար, կամ ռիթմիկա, այդ մարդը ինձ աջակցեց եւ այդ անցանք եւ ահագին օգուտ էր եւ դպրոցին, իրենց բեմադրությունների, իրենց միջոցառումներին, մարդիկ դիմում էին, օգնում էին, ինչ է եղել, ամեն ոք պետք է շարժվի, եւ շարժումը դա ինքը դինամիկա է, կյանք է, սկսած ամբողջ կոորդինացիայի համար եւ արանշարժանառության համար, ուղեղի զարգացման համար, եթե արյունը նորմալ սնուցում է կատարում ուղեղը, նա կարող է լիարժեք թե գիտականորեն, թե նստի դասին կրթնած կարդալու ժամանակ, զգավոր պետք է ձգվի, արդեն այդ արյան հոսքը նրան կկարգավորի, ամեն ինչով պարը առաջնային է։ Այո, բարո մարդ, հոգու գեղեցկություն է։ Շնորհակալություն, շնորհակալություն պարտեզ, հա։ Դարձյալ ձեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ եւ կարծում եմ հաջորդ անգամ մենք դարձյալ կունենանք ոգևորվելի եւ ուրախանալի եւ բոլորս սկսում ենք ձեր ուրախությունը եւ ինչպես որ դուք եք կեսում ձեր մրցանակը ձեր ընկերների հետ, ձեր ավագ ընկերների հետ, մենք նույնպես ուրախանում ենք եւ այդ ձեռքբերումը համարում ենք նաեւ մերը եւ ինչու՞ չէ նաեւ ձեր սաների հպարտությունն է այսօր։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, մաղթում ենք հաճելի օր, իսկ ես հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում հյուրեր Վանաձորի Պարարվեստի դպրոցի տնօրեն Լիովա Դերցյանը, դուք շարունակեք հետևել մեր ընթացքին, կարճատև դադարից հետո մենք կլինենք տաղավարում։Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր եթերային ընթացքը եւ դարձյալ փորձում ենք ինչ-որ չափով բարելավել ձեր տրամադրությունը, իսկ մարդու տրամադրությունը պայմանավորում է նրա երջանիկ կեցվածքը։ Երջանիկ լինելու համար մեզ առաջացած են որոշակի նորմեր եւ կանոններ, որոնցով պետք է առաջնորդվենք։ Եվ այժմ էլ մենք մշակել ենք մի քանի փոքրիկ կանոններ, որոնք կարող են խթան հանդիսանալ ձեր լավ տրամադրության եւ երջանիկ դարձնելու համար։ Դրանցից մեկն է հիմնականում մոռանալ անցյալը, եթե մենք անընդհատ կարճենք մեր անցյալից, ապա այն անընդհատ կհետ պնդիմ մեզ եւ միայն նեգատիվը կդարձնի եւ կտա միայն նեգատիվը։ Երջանիկ լինելու համար պետք է մոռանալ անցյալը, եթե դուք երջանիկ չեք եղել անցյալում, ապա բաց թողեք ձեր անցյալը եւ շարունակեք ապրել միայն ներկայով։ Դուք սխալ եք եղել, սխալները գործել ունեցել եք վատ փորձ, դրանք բոլորը մարդու համար են, այսպես ասած, ինչ էլ որ պատահել է, դուք պետք է ազատվեք դրանից եւ ավելի կենտրոնանաք ներկայի վրա եւ միայն դրականը պատկերացնեք ապագայում։ Այո, եւ պատասխանատվություն գրեք ինքներդ ձեզ համար, հարգելի բարեկամներ, պետք չէ որ օրինակ այնպիսի բարդ իրավիճակներում ձեր որոշումները կայացնի ինչ-որ մեկը եւ հետո դուք սկսեք մտածել, որ այ տեսեք վատ որոշում կայացրեք ինձ համար, պետք է լինել կենտրոնացած սեփական ուժերի վրա, պետք է որոշումներ կայացնել հենց ինքներդ ձեզ եւ հավատացած եղեք, եթե վերջում կարողանաք այնպես անեք, որ ձեր կատարած որոշման համար նույնիսկ պատուգները լինեն բարի, դա կբերի միայն ձեզ ավելի այսպես ստատիկ վիճակի, որ դուք արդեն կայացած եք։ Երջանկության գրավական է նաև հարաբերություններ ստեղծելը, միայն հարաբերությունների մեջ կարող եք հասկանալ, թե որն է ձեր դերը եւ որքանով դուք կարող եք երջանիկ լինել եւ երջանկություն մատուցել մարդկանց, եւ սերը պետք է լինի ձեր գլխավոր նպատակը, որով էլ պետք է առաջնորդվեք։
Այո։ Եվ հիմնականում մի երեք սահմանափակ, հարգելի բարեկամներ, նոր գիտելիքները, ինչ որ գործիքի վրա նվագելը, նոր հմտությունները, նոր շրջապատը, եւ շրջապատի համար ձեզ կբերի այսպես թարմություն եւ դուք կլինեք հետաքրքիր եւ բոլոր նրանց համար, ովքեր ձեզ սիրում եւ գնահատում են եւ հիշեք, հարգելի բարեկամներ, նորի այսպես բաթայտում է ձեզ, ձերբերում է ձեզ միայն կօգնի այս կյանքի հորձանուտում։ Տեսեք ինչ բարեր ասացի։ Այո, եւ կարեւոր է, որ յուրաքանչյուր ոք առաջնորդվի իր սկզբունքներով եւ ինքը լինի ստեղծագործ։ Այդ նորմերն ու երջանկության հասնելու ուղիները ստեղծեք ինքներդ ձեզ համար, եւ միայն այդ դեպքում դուք կլինեք ինքներդ ձեզ հավատարիմ եւ կիմանաք, որն է իրական երջանկության գինը։ Եվ մի կեղծեք ինքներդ ձեզ, հարգելի բարեկամներ, հիմնականում մարդիկ ցանկանալով ինչ-որ երջանկության հայտնել, սին ինչ-որ այսպես մտքեր կամ ինչ-որ մեկի ունեցած փորձը որթեգրում են իրենց և ցանկանում են ապրել այդպես, իսկ եկան մարդիկ, ովքեր իրոք հավատացած են ձեզ և կտեսնեն, որ վերջում այսպես պարզապես փուչիկի պես տրակեց և ոչ մի բան չմնաց և թե ձեր հույսերը այսպես կորան գնացին և թե նրանց, ովքեր հավատում են ձեզ, պարզապես ապրեք ձեր կյանքով և մի մտածեք, որ ուրիշները ձեզանից ավելի լավն են։ Եվ դարձյալ շարունակում ենք մեր եթերային ընթացքը և տրամադրությունը, դարձյալ պետք է բարձրացնենք, մաղթում ենք ձեզ հաճելի օր հարգելիներս, իսկ այժմ էլ առաջարկում ենք դիտել Սևկավ TV-ն մեր հայրենակիցի մասնակցությամբ։ Այժմ եթերում Սևկավ TV-նը, մնացեք մեզ հետ։Եթերային ընթացքը շարունակում ենք Ֆորտունամարզայինի եթերում և շարունակում ենք որոշակի նորմեր ներկայացնել ձեզ, որոնք իհարկե մարուկներ են, սակայն կարող են երջանիկ դարձնել ձեզ, և մենք արդեն այսօր խոսեցինք, որ յուրաքանչյուրս մարուկների հիման վրա է, որ կարողանում ենք գունավորել մեր կյանքը, և ոչինչ պատահական չի լինում նույնիսկ մարուկները։ Եվ այսպես երջանիկ դարձնելու համար և երջանիկ կյանք ունենալու համար մենք պետք է ունենանք նպատակներ, նպատակ չունենալու դեպքում մենք չենք ունենա մոտիվացիա, և այսպես ասած մենք կլինենք միշտ նույն կետում կանգնած և չի նկատվի մեզ մոտ առաջընթաց։ Գնահատեք այն ինչ ունեք, հարգելի ուսուցիչներ, երջանիկ լինելու համար պետք է պարզապես լինել ամենակարևորը շնորհակալ, և ինձ թվում է նորություն չեմ ասի, բայց ցավ է տեսնել ավելի շատ, որ վատ ենք, քան դժբախտ, բայց պետք է նաև ոգևորվել և գնահատել այն ինչին, որ դուք արդեն հասել եք։ Եվ հարգելիներս, պետք է մշտապես մտածել դրականը, երջանիկ մարդիկ չեն ունենում վատ մտքեր, և մշտապես փորձեցույց է տվել, որ որքան էլ նպատակին դուք դրական եք տալիս, այդքան էլ դուք ստանում եք նրանից, ամեն ինչին դրական են նայելով դուք իրավիճակը փոխում եք դեպի դրականը։ Եվ եղեք ստեղծագործ, հարգելի բարեկամներ, ստեղծված իրավիճակներում բարդ, երբ որ դուք զբաղվում եք ավելի շատ ստեղծագործական կամ փորձում եք շրջանցել ստեղծագործության միջոցներով, հարգելի բարեկամներ, հիշեք, որ դրանք ձեզ կստիպեն պարզապես մոռանալու և շրջանցելու դժբախտություններն ու դժվարությունները։ Այո, երջանկության հաջորդ գրավականը հետևյալն է, հարգելիները, սկսեք այն ամենից, ինչից արդեն դուք գոհ եք, այսինքն սկսեք նրանով, ինչը արդեն ունեք։ Երջանիկ մարդիկ երբեք չեն սպասում, թե երբ կբարձրանա աշխատավարձը, երբ նրանք պաշտոններ կունենան, որպեսզի կարողանան երջանիկ լինել։ Մշտապես հիշեք, որ լավից լավն էլ գոյություն ունի, և պետք է ոչ թե գոհանալ և մնալ այդ նույն կետում, այլ պարզապես վայելել յուրաքանչյուր պահը, այսինքն այն ամենը, ինչը որ ունեք, դուք նահատեք և ուրախացեք դրանով և տվեք նպատակ, և այդ նպատակին էլ դրականը, որ շուտով էլ ավելի լավ է լինելու, և դուք էլ ավելի երջանիկ եք լինելու։ Իսկ երջանիկը նրանց այցելում, հարգելի բարեկամներ, ովքեր փոփոխությունների են ենթարկվում, դուք լինում եք շրջապատի կողմից, ձեր սիրելի կողմից հետաքրքիր և պահանջված, երբ որ դուք ինչ-որ փոփոխություններ եք անում ձեր թե արտաքին տեսքի և թե խոսքի և թե քայլվածքի մեջ, եղեք փոփոխական, բայց ոչ հոգեբանական առումներով փոփոխական, հա, այն որ ասում են երկու երեսանի, այլ պարզապես եղեք նոր առարկ ձեր շրջապատում և տեսեք, որ երջանկությունը հենց մի օր այսպես կտակի ձեր տուրը։ Եվ երջանիկ մարդիկ մշտապես օգտագործում են իրենց տաղանդը, բացահայտեք ձեզ մեջ շնոր, ըստ որի էլ դուք կարողանաք այդ շնորը օգտագործելով գումար աշխատել, որովհետև կապված չէ այն բանից, թե որքան գումար եք դուք աշխատում, այնուհանդերձ, երբ մարդ ինչ-որ ձև խրախուսվում է, և այդ խրախուսանքը լինում է թեկոս գումարի տեսքով, և այն փոքրը, այնուհանդերձ դա երջանկության հորմոնները ստեղծում և տալիս մարդուն, ինչն էլ նաև դառնում է երջանկության գրավական։ Այո, պարադոքսալ կհնչի, հարգելի բարեկամներ, բայց անձնական երևույթների դեպքում պետք է ասել, որ պետք չէ նաև շատ մանրուկների հետևից ընկնել, այն քննադատություններին և սուր մտքերին, որոնք հնչում են ձեր հանդեպ, հարգելի բարեկամներ, եթե դուք դրանց ուշադրություն դարձնեք, ապա մի օր կխորտակվեք, ինչպես ասում են, փոքր ճեղքերից էլ է նավը խորտակվում, ահա, այդպես էլ դուք կտանեք դեպի ձեզ խորտակում։
Դենչ հարգելիներս, եղեք պարզապես երջանիկ երջանկացնելով դիմացինին, որովհետև գիտությունը արդեն ապացուցել է, որ դիմացինին դրականը փոխանցելով դուք ձեզ ակամայից երջանիկ եք զգում, եւ ձեր շրջապատի մարդկանց երջանիկ լինելը նույնպես կարող է ձեզ դրականը փոխանցել եւ երջանկություն տալ։ Ինչ որ է, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ արժանի է երջանիկ լինելու եւ միևնույն ժամանակ փորձեք, որ այդ երջանկությունը կիսեք ձեր դիմացինի հետ։ Իսկ այժմ մեզ մոտ կարճամետրաժ անիմացիա մուլտֆիլմ է, որից անմիջապես հետո մենք կլինենք տաղավարում, մնացեք մեզ հետ։ Հագել հեռուստատիտողներ, կամաց-կամաց մտնում ենք մեր ծրագրի այսօրվա տրամաբանական ավարտին, բայց վերջում էլ ուզում ենք ներկայացնել ձեզ էթիկայի կանոններ, ինձ թվում է ոմանք ասեն սրանք այս ովքեր են, որ մեզ ուզում են էթիկայի կանոններ սովորեցնել, բայց կան ինչ-որ նյուանսներ, կան հետաքրքիր օրինակ առաջարկներ, որոնց մասին դուք չգիտեք, թե դա ինչ է ներկայացնում, կամ գիտեք պարզապես, եկեք նորից միասին կրկնենք։ Իսկ էթիկայի կանոնները այս 21-րդ դարում կարծես թե մի տեսակ մղվել են դեպի հետ, և հիմնականում մենք սիրում ենք ավելի ազատ, ավելի չգիտեմ այսպես ոչ պաշտոնական վիճակներում, բայց մենք ձեզ կառաջարկենք կանոններ, որոնք ոչ թե պաշտոնական են, ոչ թե ինչ-որ պարտադրում են, որպեսզի դուք լինեք այդ կեցվածքի մեջ, պարզապես կլինեն այնպիսին, որ ձեր դիմացինին կամ ձեր զրուցակցին պարզապես հաճելի կլինի։ Այո, փոքրիկ մանրուկներ են, սակայն արդեն գիտենք, որ յուրաքանչյուր մանրուկ կարևոր է։ Եվ այսպես էթիկետի կանոնների մեջ մտնում է հետևյալը. Եթե դուք ասում եք, ես հրավիրում եմ, նշանակում է, որ ռեստորանում դուք արդեն ինքներդ եք վճարելու ամբողջ գումարը։ Իսկ եթե ասում եք, արի գնանք ռեստորան, նշանակում է, որ յուրաքանչյուրը վճարում է իր փոխարը։ Միայն այն դեպքում, երբ որ տղամարդն առաջարկում է վճարել նաև ձեր փոխարեն, դուք կարող եք այդ դեպքում համաձայնել։ Այո, եւ այսպեսի մի բան կա, երբեք որ դուք գնում եք հյուր, ինչ որ միտեղ կամ զանգահարեք, կամ ինչ որ մի ձևով իմաց տվեք, որպեսի տանտիրուհին կամ տանտերը վատրության մեջ չընկնի, ձեզ անակնկալ հանդիպման կամ ինչ որ բան հյուրասիրելու հարցում, ասում են, որ մի բրիտանացի լեդի, երբ որ նրա դուրը թակում էին եւ հյուր էին գալիս, նա հագնում էր իր բաճկոնը, գլխակներ դնում եւ կոշիկները, եւ արտասանում էր միշտ այս տողերը, երբ որ բացում էր դուրը, օհ, ինչ լավ է, ես էլ հենց նոր եկա տուն, որպեսի խոսափի ստեղծված հատկապած իրավիճակից, կամ էլ ես պատրաստվում եմ դուրս գնալ, դուք հենց նոր եկաք, այսպիսի վիճակների մեջ, որ դուք չընկնեք, պարզապես կարելի է մի փոքր իմաց տալ ձեր գնալու մասին։ Եվ ներկայիս արդիական իրավիճակների մասին, որոնք մասին չենք մտածում ենք, սակայն դա էթիկայի նորմերին դեմ է։ Երբ որ հասարակական վայրերում դուք ձեր ընկերների հետ եք, պարզապես պետք չէ սեղանին դնել հեռախոսը, դա շատ վատ է նայվում, որովհետև այդպես կերպ դուք փորձում է կարևորել, թե որքան է այդ կապի միջոցը ձեզ համար առավել կարևոր, քան իրենց ներկայությունը։ Հատկապես չի կարելի ընկերների ներկայությամբ ստուգել բջջային հեռախոսը, էլեկտրոնային փոստը կամ պարզապես նամակ գրել, դա պարզապես շեղում է ձեր ընկերների ուշադրությունը ձեզնից, միևնույն ժամանակ դուք ցույց եք տալիս, թե որքան կարևոր է այդ տվյալ հաղորդագրությունը, քան դուք ինքներդ եւ ձեր ներկայությունը։ Եվ մի խորհուրդ բոլոր տղաներին, եթե աղջիկներին արտնայում, եթե ինչ-որ մի աղջիկ արդեն հրավիրել եք հանդիպման, դա դարեք նրա հետ շփվելու հաղորդագրության միջոցով, այլ պարզապես կընտրեք ճանապարհը նորից հանդիպման համար։ Եվ մի խորհուրդ մեր աղջիկներին, ովքեր ուշադրություն են համարում դա, սակայն տղամարդը երբեք չպետք է բռնի հարգելի աղջիկներ կանացի պայուսակը, իսկ կնոջ վերարկում պետք է միայն վերցնի, այդ դեպքում, երբ որ նա փորձում է հանդերձարան տանել։ Այսինքն դա ուշադրության ձև չէ, եւ դա էթիկայի նորմերին դեմ է, ուստի դուք մի փորձեք ձեր տղամարդկանց ուշադրությունը հենց այդպես գրավել։ Եվ երբ դուք քայլում եք ձեր սիրելի հետ կամ ընկերուհի հետ կամ պարզապես ձեր ծանոթի հետ եւ հանդիպում եք ձեր ծանոթի ծանոթներին, հարգելի բարեկամներ, պետք չէ խուսափել բարևից, այլ պետք է բարևել նրանց, ինչպես որ կբարևեք ձեր մտերիմ։ Այո, մի փոքրիկ էթիկետի կանոն եւ ուրախություն տղամարդկանց, բոլորի մոտ կա կարծրատիպ, որ սուշին պետք է ուտել փայտիկներով, սակայն տղամարդիկ կարող են սուշին ուտել նաեւ մատներով, ի տարբերություն կանանց։ Այո, եւ եթե ձեզ վիրավորել են, հարգելի բարեկամներ, մի իջեք նրա մակարդակին, այդ վիրավորանքի մակարդակին, պարզապես ժպտացեք եւ գնացեք, հավատացած եղեք, որ դրանով նրան այլ ավելի վիրավորանք կհասցնեք, քան եթե պատասխանեք դրան։ Եվ հատկանշական մի բան, փողոցում տղամարդը պետք է քայլի կնոջ ձախ կողմում, աջ կողմում կարող են քայլել միայն զինվորականները, որոնք ցանկացած պահի պետք է պատրաստ լինեն պատիվ տալու։
Հետաքրքիր էթիկայի նորմեր են, էթիկետի կանոնները։ Մենք էլ պատիվ ենք տալիս ձեզ, հարգելի ուսանողներ։ Այո, մեզ համար էլ շատ հաճելի է, որ մենք յուրաքանչյուր առավոտ սկսում ենք ձեզ հետ որտնամարզայինի եթերից, և յուրաքանչյուրիս համար հաճելի, երբ որ արձագանքում են մեր հեռուստադիտողները մեզ, և մենք լսում ենք միայն դրականը, և փորձում ենք ի նպաստ նաև ձեզ և ձեր տրամադրության լինել դրական և մատուցել միայն հաճելին և հետաքրքիրը։ Դուք միացեք յուրաքանչյուր առավոտ աշխատանքային օր 9:20-ին որտնամարզային հեռուստաընկերության հետ, որտեղից բացեն եկա ձեզ կողջունի և կփորձի իր առավոտը սկսել ձեզ հետ և իր տրամադրությունը կիսել նաև ձեզ հետ։ Իսկ այժմ մեր եթեր այս ժամը մոտեցել է իր ավարտին, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, սակայն ոչ մշտապես։ Իհարկե, մնացեք առողջ, հարգելի բարեկամներ, և հաճելի օրենք մաղթում ձեզ։ Հաջողություն։